Vivaro Express-ի համեցիր, մինչև 200% հետ քաշիր։ Շնորհակալ եմ, պարոն Յանսյան։ Շնորհակալ եմ, նախ շատ շնորհակալ եմ մասնակցության հրավերն ընդունելու մասնակցության համար։ Սա իրոք Հայաստանի ապագայի համար շատ կարևոր հարց է, որովհետև սրանից է կախված Հայաստանում ժողովրդավարության, մեծապես կախված Հայաստանի ժողովրդավարության ապագան։ Այսինքն, արդյոք մենք կկարողանանք հասնել նրան, որ մենք ունենանք իրապես միջկուսակցական մրցակցություն հիմնված գաղափարների վրա, հիմնված ծրագրերի վրա, անցած ճանապարհի վրա, և ոչ թե հիմնված կուսակցության և դրա ներկայացուցիչների, ներմուծված ռեսուրսների վրա։ Ես կուզենամ ասել, որ այո, թերևս երևի միակ տարաձայնությունը, որը մենք ունենք, թե կուսակցությունների մասին նորինքով ֆինանսավորման դրույթների և թե ընտրական օրենսգրքով այն նախընտրական քարոզչության ֆինանսավորման այն դրույթների մասով ենք նշմարվում են, դա հենց կուսակցությունների հանրային ֆինանսավորման մեխանիզմն է, որը մենք այո մի քիչ այլ բան էինք առաջարկում, մի քիչ բավական կոնցեպտուալ այլ բան էինք առաջարկում, դա չընդունվեց տարբեր պատճառներով, ճիշտ ասած չեմ կարող չասել, որ այո, հիմնավորումներն ենք լսել, այդքան էլ համաձայն չեն, բայց հիմնավորումներ լսել ենք ամենայն հավիրանքով, բայց կուսակցությունների կներեք, որ ընդհատվում կուսակցությունների մասին օրենքը մեզ ավերելու և ձեր առաջարկը մերժելու փաստարկները կարծում եմ մեզ պետք է հասանելի լինի։ Այո, իհարկե։ Բայց չէ, ես նորից եմ ասում, դրա հետ համաձայն չենք, այսինքն ընդունում ենք այդ մեխանիզմը, բայց ամեն դեպքում դա միակ բանն է, բայց ամեն դեպքում ինքը փաթեթը և գաղափարը և տրամաբանությունը դրատակ դրված և մեխանիզմները, որոնք որ դրվում են, բավականին կարևոր են, բավականին լավն են մեծ հաշվով, ասում եմ, բացառությամբ են մի հարցի, մնացած առումով բավականին արդյունավետ են և էֆեկտիվորեն կանխարգելում են, պետք է կանխարգելեն քաղաքականությունում, խողի և օլիգարխիայի ազդեցությունը։ Այսինքն մենք ինչ իրավիճակ ունենք, մենք ունենք իրավիճակ, որ մարդիկ պահում են գրպանի կուսակցություններ, և ես հիմա չեմ խոսում մարդ կուսակցությունների մասին, մարդ կուսակցությունները տենց մեծ պրոբլեմ չի, հա, պրոբլեմը, երբ որ մարդը ունի կուսակցություն, հա, չգիտեմ, ես ունեմ հեռախոս ավտոմեքենա բնակարան, իսկ մարդը կուսակցություն ունի, տենց իրա սեփական կուսակցությունն է, ինքը այդ կուսակցության բոլոր ծախսերը հոգում է, ասեմ ավելին, այդ կուսակցություններից առնվազն մեկը կա ազգային ժողովում, լավ էլ մեծ խմբակցություն ունի, այսինքն մարդ իրա խմբակցություն ունի, իրա անձնական խմբակցությունը, հանձնական օգտագործման խմբակցությունը, և սա անընդունելի է, սենց չգիտեմ, սա լուրջ պրոբլեմ է, դա լուրջ պրոբլեմ է, սա լուրջ պրոբլեմ է, տեսեք, եթե Հայաստանում մենք գոնե խոսում ենք կուսակցության մասին, որը իշխանության չի, ապա տեսեք, օրինակ Վրաստանում մեկը կա կուսակցություն ունի, որ արդեն քան տարի է իշխանության, ինքը նույնիսկ այդ կուսակցության չակերտավոր սեփականատերը, նույնիսկ որևիցե հանրային պաշտոնյեր չի, բայց ինչ բայց իր սեփական կուսակցությունը սեփական սեփականություն անիսացող այն չոր առումով կուսակցությունը իշխում է և չի թողնում իշխանությունը տարբեր նետակների օգտագործում, սա լուրջ խնդիր է, սա կարող է Հայաստանում էլ լինել, եթե մենք Հայաստանում այս փոփոխությունները չանենք, և ինչի մասն է խոսքը, մարդիկ ուսակցությունները պետք է ֆինանսավորվեն երկու տեղ, Հայաստանի քաղաքացիներից, ընդվորում երբ որ ասում ենք Հայաստանի քաղաքացիներից, նկատի ունենք հանրությունից, ոչ թե 1, 2 կամ 5 քաղաքացի, դրել հանրությունից, կներեք, էլ ինչ կուսակցություն, եթե հանրությունը, եթե իր հետևորդները, իր կողմնակիցները իրեն ֆինանսապես, եթե իրեն չեն աջակցում, ֆինանսապես լինի, ոչ ֆինանսապես լինի, թռուցիկ բաժանելով լինի,
հավակնություններում էլ այդ մեկ եւ երկրորդը ֆինանսավորման երկրորդ աղբյուրը դա պետությունն է ահ տարբեր մեխանիզմներով քննարկված կամ մեխանիզմներով որոնց հետ կարող համաձայն լինենք համաձայն չենք բայց երկրորդը դա է վերջ ցինք չպետք է լինի մեխանիզմ որ ինչ որ մեկը թեկուզ Հայաստանի ներսից իր գրպանի կուսակցություն պահի չպետք է լինի մեխանիզմ որ ինչ որ մեկը առավելովս դրսից այստեղ կուսակցություն ֆինանսավորի հա որտեղ մենք տեսնում ենք նաև ժամանակակից աշխարհում որ դա գնալով ավելի ու ավելի մեծ ռիսկ է դառնում ու նաև դրա շրջանցման մեխանիզմները իրականում հիմա էլ արգելված հիմա էլ մի հոգի 10 միլիոն դրամից ավել մի կուսակցությանը չի կարող տալ բայց մենք բոլորս գիտենք կոնկրետ օրինակներ շատ լավ պատկերացնում ենք ուսակցությունների որտեղ մի հոգին 10 միլիոն դոլար չէ դրամ չէ 10 միլիոն դոլար է տալիս ուսակցության առնվազն բարեկան հա բայց այսինքն շրջանցման մեխանիզմներ կան կարգավորումը շատ թույլ է կարգավորումը շատ թերի է եւ այդ կարգավորումը մարդիկ հանգիստ շրջանցում են դա նույնն է ինչ որ չգիտեմ մի երկար ճանապարհի վրա մի հատ արագաչափ դնես ու ասես հեսա մարդիկ էլ ավելի արագ չեն բարձր հիմա այս շրջման շատ կարևորը նաև փաթեթի մեջ դա քրական օրենսգրքի վարչական իրավապահների օրենսգրքային կարգավորումները որոնք սահմանափակում են շրջանցման հնարավորությունները որոշ փոքր դեպքերում վարչական իրավապահությունը դարձում իսկ որոշ լուրջ դեպքերում արդեն քերերը պատժելի արարք են դարձում մենք կարող ենք քննարկել հա նաև պարոն Մահապետյանի ասած սահմանում կարող ենք քննարկել թե արդյոք այդ կարգավորումները քրեական օրենսգրքի բավարար են եւ արդյոք կան դրանց ինչ որ ձև ոչ թե շրջանցելու այլ չբացահայտված մնալու ուղիներ եւ ինչ մենք պետք է անենք որպեսզի այդ չբացահայտված մնալու ուղիներն են փակվեն բայց հիմնական ճանապարհը դա է ինքը եթե ինչ որ մեկը փորձում է պահել իր գրպանի կուսակցությունը դա ըստ քրեական հանցագործությունը գնալու է ու նստելու է եթե ինչ որ մեկը դրսից փորձի ստեղ կուսակցություն ֆինանսավորել քանի որ ինքը դրսում է կարող է ինքը չնստի բայց այն մարդիկ ովքեր ստեղ Հայաստանում իրեն դրամում կաջակցեն էլի գնալու են եւ նստելու են եւ ինքնին այդ մեխանիզմի արկայությունը տեսեք ընտրակաշարքի պես մի բան է ընտրակաշարքն է ընտրակաշարքով մենք չունենք, չէ՞, 18 թվականի ոչ Երևանի, ոչ ազգային ժողովի ընտրությունների արդյունքներով չունենք ոչ մեկին, որ ընտրակաշարք բաժանելու համար դատվել է։ Բայց քրեական օրենսգրքի կարգավորումները ընտրակաշարքի, որոնք 18 թվականի սեպտեմբերի սկզբին փոխվեցին եւ արդեն հետ հեղափոխական տրամադրության մեջ նորմալ adekvat կարգավորումներ մտցվեցին։ Այդ կարգավորումները կանխարգելում են մարդիկ Արդեւս չեն գնում այդ քայլին կամ էապես ավելի քիչ են գնում։ Միգուցե մի քանի հոգի ընտրակաշարք բաժանելը, բայց այլևս շատ-շատ ավելի քիչ են դրան գնում, որովհետև վախենում են բացահայտվել, որովհետև լուրջ պատիժներ կան դրա համար։ Հիմա այս դեպքում կարող է ինչ որ մարդիկ էլի մի քիչ շրջանցեն։ Կարող է որ լիմիտը 2.5 միլիոն դրամ է դրած, մեկը չգիտեմ ուզենա փոխանցի 5 միլիոն իր կնոջ անունից փոխանցի եւ դա դժվար թե բացահայտվի, հա, որովհետեւ դժվար թե կինը գնա ասի, գիտեք, մարդը ա բայց ամեն դեպքում հա դա կարող է մի քիչ շրջանցվի, բայց մի քիչ եւ ոչ թե ինչ որ մի մարդ իր գրպանի կուսակցություն պահի, դրանք տարբեր բաներ են։ Դա նույնը վերելով չգիտեմ արագության բանը, հա, մի բանը եթե մի քիչ հաղթվի, ուրիշ բանը եթե շատ-շատ հաղթվի, ստեղ չափն է ակնկալում։